Արքաժան եւ սիրելի ներկաներ հայրենակիցներ։ Հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի վարչության անունից շնորհակալություն եմ հայտնում ձեր ներկայության համար այս շատ կարևոր միջոցառմանը, որով մենք մի անգամ ևս հայկական դիտորդ ենք մատուցում շարժանակետ Սամվել Կարապետյանին։ Հայրենիքի հայանուն ամեն մի տեղանունի մորացության ծովից ափանելը մեծագույն հաջույք էր Սամվել Կարապետյանի համար։ Նա այսօր վեր է հանել ավելի քան 5500 մանրադրամ և դրանով մեծագույն գանձ է պարգևել հայագիտությանը։ Արցախի մանրադեղանունները գրքի աշխատանքային ընթացքը ներկայացնելու համար հրավիրում եմ Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի տնօրեն Սամվել Կարապետյանի այրի Իգին Էմմա Աբրահամյանին։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որ կարողացաք ժամանակ գտնել և ձեր ներկայությամբ պատվել Սամվել Կարապետյանի Արցախի մանրադեղանունները գրքի նվիրված միջոցառումը։ Շնորհակալություններս Թումո կենտրոնին ամենայն սիրով և պատրաստականությամբ սրահը տրամադրելու համար։ Շնորհապարտ եմ արցախցին մեր բոլոր այն հայրենակիցներին, որոնց հաղորդած տեղեկություններով Սամվել Կարապետյանը կարողացավ ճշգրտել և ճշգրիտ տեղորոշել հազարավոր մանրատեղանունները։ Շնորհակալություններս Ամերիկայի Հայ Օգնության Ֆոնդի Գիտության և Կրթության Ազգային Հիմնադրամին, որի 2002 թվականին տրամադրած դրամական աջակցության շնորհիվ մանրատեղանների հավաքագրման աշխատանքները գրեթե ավարտին հասան։ Շնորհակալություններս մեր Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի բոլոր աշխատակիցներին, որոնք նպաստեցին գրքի աշխատանքներին, թե Սամվելի օրոք և թե նրանից հետո։ Խոնարհումս և հավերժ հիշատակ գրքի գիտական խմբագիր, արևելագետ, պրոֆեսոր, երջանկահիշատակ Պավել Չովանյանին և խմբագիր բանասեր Լաուրա Մանուկյանին։ Ի վերջո, խորին երախտագիտությունս գրքի տպագրության հովանավորներին, որոնք ըստ արժանգույն գնահատեցին այս իր տեսակի մեջ բացառիկ այս աշխատությունը և նրանց նյութական աջակցության ու զանգակ հրատարակչական հիանալի տպագրության լույս տեսավ և ընթերցողի սեղանին տրվեց Արցախի մանրատեղանունները։ Շնորհակալական այս նախաբանից հետո անցնեմ բուն գրքին։ Անշուշտ, եթե Սամվելը ֆիզիկապես այսօր մեզ հետ մեր կողքին լիներ, նա ամենայն մանրամասնությամբ կներկայացներ գիրքը, սկսած իր մտահղացումից մինչև ամբողջականացումը, բայց ցաոք իրականությունն այն է, որ այսօր ինձ է վստահված այդ ծանր փորձը։ Եվ ես կփորձեմ Սամվելից լսածների հիման վրա այն ձեզ ներկայացնել։ Մանրատեղանունները մեր պատմական հիշողությունն են։ Նրանք անկախտելի մաս են կազմում մեր պատմության, աշխարհագրության։
տեղաբանագիտության, բարբարագիտության եւ նրանց վերաբերյալ վկայություններ են գտնում միջնադարյան գրավոր աղբյուրներում, վիմագիր արձանագրություններում, բանական եւ եկեղեցական կալվածագրերում, արխիվային վավերագրերում, ավանդություններում, գրականության մեջ, եւ հենց այդ առումով է մանրատեղանունները ունեն սկզբնաղբյուրային, իսկ այսօրվա մարտահրավերներին ընդառաջ նաև պատմաքաղաքական արժեք։ Եվ քանի որ ի տարբերություն տեղանունների, մանրատեղանունները հայտնի են միայն մարդկանց որոշակի խմբերի և տրվում են տվյալ բնակավայրի բնակիչների կողմից, ինչպես օրինակ թաղամասերին, արբակներին, մենավոր ժառերին ու մենավոր ծառերին, առանձին կանեցված հուշարձաններին, վարելահողերին, մի խոսքով աշխարհագրական բնության և հուշարձանային ավելի փոքր միավորներին։ Եվ քանի որ հայտնի են լինում, ինչպես արդեն ասեցի, ավելի փոքրականակ, փոքրաթիվ մարդկանց, այդ իսկ պատճառով, եթե մարդուն արմատախիլ է ստանում իր մայր հողից, ապա առնվազն մեկ սերունդ անց դրանք ենթակա են մոռացության։ Դրանք մոռացվում են այնպես, ինչպես օրինակ մենք կորցրեցինք Արևմտյան Հայաստանի մեր մանրատեղանունները։ Քանի որ նշեցի Արևմտյան Հայաստանի մասին, բերեմ մեկ դիպված. 2014 թվականին, երբ մեր փոքրիկ խումբը Սամվել Կարապետյանի գլխավորությամբ աշխատում էր Բիթլիսի նահանգի Խիզան գավառի, մինչև 1915 թվականը հայ և քուրդ խաղը բնակչություն ունեցող Վերին Պապիր գյուղում, այնտեղ գոմի վերածված Սուր Գևորգ եկեղեցու անկյունաքարերից մեկի նվիրատվական արձանագրությունը վերծանելիս Սամվելը ընթերցեց ծովակ տեղանունը։ Քրդերը անմիջապես աշխուժացան, ասելով. Զովակն է, զովակն է, և մատացույց արեցին գյուղից ցած գտնվող կանաչապատ, սակայն ջրազուրկ տեղամասը, որը առ այսօր գործածական է նույն հայկական անվանք նաև քրդերի շրջանում։ Եվ այդ օրվան, և լավ հիշում եմ, որ Սամվելը դրանից հետո անընդհատ կրկնում էր, որ մեր մասնագետները պետք է կազմեն աշխատանքային խմբեր, և Արևմտյան Հայաստանի մանրատեղանունների վերջին մնացորդները փրկելու նպատակով շրջեն այն գյուղերը, որոնք մինչև մեծ եղերնը ունեցել են հայ և քուրդ խաղը բնակչություն, քանի որ հայերի հետ ապրած քրդերի հիշողության մեջ պահպանվել և սերնդեր սերունդ փոխանցվել են միջնադարից ավանված հայաշունչ մեր մանրատեղանունները։ Նման մի դիպված էլ ներկայացնեմ Արցախից։ 1980-ական թվականներին, երբ Սամվելը աշխատում էր Մարտակերտի շրջանին, Քոլատակ գյուղի մոտ գտնվող Կոշիկ անապատում, նվիրատվական արձանագրություններից մեկում ընթերցում է ձկնավազ անվանումը։ Այնուհետև իջնելով գյուղ, գյուղացիներին հարցնում է ձկնավազի մասին։ Գյուղացիները արձականքում են, ասելով, որ սա մեր ձկնավազն է, և պարզվում է, որ Կոշիկ անապատին վիրաբերված այդ տեղամասը գտնվում է Բանական համալիրից շուրջ 5.5 կիլոմետր հեռավորության վրա Թպլղու գյուղի մերձակայքում։
Եվ հենց այդ ժամանակվանից էլ սկսած Սամվելը իր առջև նպատակ է դնում հավաքագրել և ճշգրիտ տեղորոշել մեր մանրատեղանունները, որոնք հայտնի են դեռևս միջնադարից և որոնք բացի դրանից մտածում էր նաև հավաքագրել մեր օրյա մանրատեղանունները, որոնք և իրականացրել է։ Եվ այդպես իր հուշարձանների ուսումնասիրական աշխատանքներին զուգահեռ նա սկսում է մանրատեղանունների հավաքագրման գործը։ Օրինակ, վիմագիր արձանագրություններում և միջնադարյան աղբյուրներում կամ գրականության մեջ հայտնի դրպսար եղցի, կարմիր քար, ծխկմանոց խաչ, թաղալ աղբուր, ցեղ, ձոր և այլ բազմատիպ մանրատեղանուններ կարողանում է ճշգրիտ տեղորոշել և անցկացնել քարտեզի վրա։ Եվ քանի որ Սամվելը իր ձեռքին միշտ ունեցել է դաշտային տետր և նայելով Սամվելի նմուշներ, հիմա դուք տեսնեք Սամվելի դաշտային տետրից նմուշներ, որտեղ նա գրի է առել մանրատեղանունները և իր ձեռքով նաև ճշգրիտ գծած քարտեզի վրա տեղորոշել մանրատեղանունները։ Եվ ինչպես տեսնում եք դաշտային տետրում, օրինակ Շահմասուր գյուղի գրի է առել Շահմասուր գյուղի մոտ գտնվող ծխկմանոց խաչը։ Այդ ծխկմանոց խաչը վերաբերյալ պահպանվել է մի ավանդություն, որը գրի է առել Հադրութի Պլեթանց գյուղից սերով լեզվաբան Արմեն Սարգսյանը։ Ըստ ավանդության, Սահիկ հիվանդության համաճարակի ժամանակ մի կին, որը ժողովրդական ուսուցիչ, այդ տարածքից հավաքում է ծաղիկներ, դեղ պատրաստում և բուժում մանուկներին։ Նրան մահից հետո ամփոփում են հենց այդ տարածքում, վրան խաչքար կանգնեցնում և տարածքն էլ կոչում ծխկմանոց խաչ, այսինքն ծաղիկ մանուկների խաչ։ Եվ պաստորեն մանրատեղանունների հետ աշխատելը ունի նաև իր հետաքրքրության շրջանակները։ Եվ նշեմ, որ Սամվելը իր առջև նպատակ էր դրել միմիայն հավաքագրել և ճշգրիտ տեղորոշել մանրատեղանունները։ Եվ նրա ուսումնասիրությունների ծիրից դուրս էր դրանց ստուգաբանությունը և իմաստակարծվածքային վերլուծությունը։ Կարծում եմ, որ նա դա թողել էր ոլորտի մասնագետներին։ Եվ այդպես անցնում է իր նպատակի իրագործմանը, որը աննախադեպ թափ է ստանում հատկապես Հյուսիսային Արցախի բռնազավթումից և հայաթափումից հետո։ Իսկ 2002 թվականին, ինչպես արդեն ասացի, դրամաշնորհային աջակցությամբ աշխատանքները գրեթե ավարտին են հասնում։ Նշում եմ գրեթե ավարտին են հասնում, քանի որ մեկ մարդու ուժերից վեր է ամբողջ Արցախի բոլոր մանրատեղանունների հավաքագրումն ու քարտեզագրումը։ Եվ կարծում եմ, որ դեռևս բազմաթիվ մանրատեղանուններ սպասում են իրենց բացահայտմանը, գրի արխման ու քարտեզագրմանը։ Մեր աշխատակիցներից Ռավիկ Քրթոշյանը և ես նույնպես մասնակցել ենք Սամվելի հետ մանրատեղանունների հավաքագրման գործին։ Եվ առ այսօր աչքիս առջև է Սամվելի ոգեշնչված դեմքը, թե ինչպիսի ոգևորությամբ էր նա կարողանում, նա գրի առնում, ճշգրիտ տեղորոշում և քարտեզագրում իրեն հայտնի
եւ անհայտ մանրատենանունները։ Նշեմ, որ 2002 թվականին աշխատանքները ավարտելուց հետո Սամուելը արդեն ձեռնամուխ էր լինում այն գրքի որպես գիրք նախագծելով։ Եվ մեր աշխատանքից ծրագրավորող, ձևավորող Արմեն Գևորգյանի հետ միասին մտածում են գրքի կառուցվածքի մասին։ Եվ գիրքը այսօր տպած է այնպես, ինչպես որ նախագծել էր Սամուելը։ Նշեմ նաև, որ մանրատեղանների հավաքագրումը Սամուելը չավարտեց 2002 թվականին, այլ այդ աշխատանքները մինչև վերջը նա շարունակում էր։ Եվ դրանում կարող եք համոզվել, տեսնելով հենց կազմած գրքի էջերից մեկը, որտեղ Սամուելը իր ձեռագրով հավելել է այդ իրեն հայտնած նոր մանրատեղանունները։ Այժմ ներկայացնեմ գիրքը։ Գիրքը բաղկացած է 173 էջ, մեկը 40,000 մասշտաբի քարտեզներից, որոնք ներառում են շուրջ 6,000 մանրատեղանուն։ Յուրաքանչյուր քարտեզի գիծ տրվում է նաև նույն քան էջերի քանակով լուսանկարներ, իսկ գրքի վերջում մոտ 150 էջանոց մանրատեղանունների բառարանն է։ Այդ բառարանը ներկայացնում է ոչ միայն գրականությունից և իմագիր արձանագրություններից մանրատեղանունները, այլ նաև մելյորյանները։ Եվ յուրաքանչյուր ճշգրիտ տեղորոշված քարտեզի գիծ ուսումնասիրողի աշխատանքը դյուրացնելու նպատակով տրվում է նաև քարտեզի համարը։ Իսկ այն մանրատեղանունները, որոնց վերաբերյալ վկայություններ կան գրականության մեջ, ապա դրանց վերաբերյալ տեղեկությունների գիծ տրվում են նաև սկզբնաղբյուրները։ Իմ խոսքից հետո կարող եք գրքի կառուցվածքին ծանոթանալ դիտելով Արմեն Գևորգյանի պատրաստած տեսանյութը։ Մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում գրքի տպագրության հովանավորներին և շնորհավորում եմ բոլորիս Սամուել Կարապետյանին Արցախի մանրատեղանունները բացառիկ այս աշխատության լույսընծայման առիթով։ Նշեմ, որ հրատարակելով Սամուելի անտիպ աշխատությունները, մեր հիմնադրամի աշխատակազմը իր պարտքն է կատարում նրա լուսավոր և պատար հիշատակի առջև։ Հավելեմ նաև, որ այս տարի արդեն երկրորդ աշխատությունն է, Սամուելի անտիպ երկրորդ աշխատությունն է, որ հրատարակում է։ Առաջինը Կալուս Դյուրբայնյանի նյութական օժանդակության ուղիղ 20 տարի տպագրության իր հերթին սպասող Խոսրովի արգելոց ուղեցույց գրքույկներ։ Եվս երկուսը կհրատարակվեն մինչև տարեվերջ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ֆինանսավորմամբ։ Դրանք են Արցախի քարտեզագրքի ռուսերեն և անգլերեն տարբերակները և հայկական աղբյուրները եռալեզու պատկերագիրքը։ Խոսքս ամփոփեմ Սամուել Կարապետյանի ուղերձանման կոչով, որը հրապարակվել է դեռևս 2014 թվականին Հայոց աշխարհ օրաթերթում։ Առաջարկի, խնդրանքի, ահազանգի, թե կոչի ձևով կհնչի խոսքս, բայց շատ ուզեի,
որ մեր ազգագրագետներն ու բանասերները լծվեին մանրատեղանուների հավաքագրման, ճշգրիտ տեղորոշման և քարտեզագրման կարևոր գործի։ Մենք ֆիզիկապես ուղղակի չենք հասցնում, պետք է լծվենք, և պետք է լծվենք այդ գործին, եթե իրականում ձևեր չենք անում, թե հայրենիքը մեզ համար մի բան է նշանակում։ Շնորհակալություն։ Քարտեզները Սամվել Կարապետյանին մշտապես ուղեկցել են Մեծ Հայքի ցանկացած անկյունում։ Դրանք և աշխատանքային սեղանին էին, և գիտարշավների ուսապարվում։ Ահա սա էր պատճառը, որ Սամվել Կարապետյանը մեր արժեք էր տալիս քարտեզների մանրագրվիտ ճշտությանը։ Հրավիրում եմ այս մասին խոսելու Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ, քարտեզագետ պարոն Ռուբեն Ալեջյանը։ Շնորհակալություն։ Ես չեմ ուզի Սամվելին ծանոթացնել դեռ, բոլորդ իրեն գիտեք, ինչպիսի նվիրյալ անունավորություն էր նա, ինչպիսի գործ էր կատարում։ Ես կուզեի միայն մի քանի հետի վրա ուշադրություն դարձնել։ Եթե ծանոթեք Սամվելի տեսահոլովակների վստահաբար տեսել եք, որ նրանց մեջ կարմիր թելին նանգծի անմիջից էր անցնում, որը հայրենասիրությունն էր, բայց հայրենասիրությունը առաջին հերթով ճանաչել քո հայրենիքը, որոնց ոչ թե մեր ճառոմախոսություններով ներկայանալ և խոսել դրա մասին, առանց մանրակրկիտ ճանաչել։ Առաջին հերթին մենք պետք է ճանաչենք մեր հայրենիքը, որպեսզի իմանանք և դառնանք իրական հայրենասերներ։ Սամվելը իր գրքի նյութերը սկսել է հավաքել 1990-ական թվականներից սկսած, և դրա համար անդադար ճամփորդություններ էր անում իր ուսապարկով ու ֆոտոխցիկով։ Փնտրում էր խոնարհված եկեղեցիներ, եկեղեցու մնացորդներ, շքամուտքներ, աղբյուրներ և այլն, նույնիսկ ծառ ու քար, և նշում իր վրա ունեցած թղթի վրա ու քարտեզի վրա դրանք ծագրելով։ Հետո աշխատում էր դրանք իմի բերել տանը, քանի որ աշխատը սենյակը չուներ, իմի բերել դրանք թղթի վրա հավաքելով, դասավորելով, չեզավորելով դրանք, և այդպիսով նահապատրաստում էր այս գիրքը։ Երբ որ մի գյուղ էր հասնում, անպայման պետք է հանդիպել գյուղի ավագներին, նստել դրանց հետ, խոսել, հարցակներ և մանրակրկիտ հարցեր դար գյուղի անվան մասին, տեղի մասին, տեղապրողների մասին, շրջակայում եղած այլ ուշակ ուշարձանների, գոթողների մասին, եթե կան, եթե առկա են, որպեսզի նրանք էլ ներառներ իր գործի մեջ։ Այս բոլոր աշխատանքները նա կատարում էր միայնակ, հետո բերելով ինգերների հետ միասին տեղադրելու համատեղադրելու դա։ Տեղանունների մասին ես շատ աշխատություններ եմ տեսել։ Նրանք ընդհանրապես ցանկեր են անունների, նոր անուններ, հին անուններ, տեղը, իսկ ընդհանրապես քարտեզը շատ քիչ եմ տեսել դրանց մեջ, բայց լուսանկարները ընդհանրապես չեմ տեսել։ Սա առաջին գիրքն է, որ երբ որ խոսում եք մի շրջանի մասին, մի գյուղի մասին, ամեն էջի դիմաց, մինչև 6-7 լուսանկար կա այդ գյուղի վերաբերյալ, այդ շրջանի վերաբերյալ, որոնք թերևս միակ հիշատակներն են մնալու դրանից, քանի որ որոշ խաչքարեր, տեղեր և այլ կոթողներ այլևս ոչնչացված են, կամ ժամանակի բերումով։ Մանրամասն չեմ խոսի քանակի մասին, ինչեր են, ինչեր կան գրքի մեջ, գրքի մեջ տեղը գուրկի 470 էջ ունի շուրջ 470 քարտեզ, քարտեզներից ամեն մեկի վրա նշված են հետևյալները, այդ շրջանում, այդ քարտեզի վրա գտնվող պետական սահմաններն ու գետերն ու ճանապարհները, բնակավայրերն ու առանձին տնակներն ու գյուղատեղերը, մատուռները, եկեղեցիները և այլն, խաչքարերը,
իրեն դրած օրչխաչքար, ճախաչմանի կրկտոր եւ այլն գերեզմանոցները, նույնիսկ իսլամական գերեզմանոցները, բերդերն ամրոցներ, սեպագիր արձանագրություններ, կամուրջներ, աղբյուրներ, ջրաղացներ, ձիթաններ, հնձաններ, մենավոր ծառեր նույնիսկ, ջրվեժներ ու կարանձավներ. Տեղում նա նշում էր նաեւ բլուրների տեղանքի բարձրությունը ծովի մակերես։ Ինչպես ասացի, ամենակարևորը դրանց շարքում լուսանկարներն էին, որոնց ժամվել շուրջ 24,000 ֆոտո լուսանկար ու միաչեր ժամանակներից, և նրանցից ընտրել է մի մասը, որպեսի տեղադրվի գրքի մեջ։ Գիտեք, այս բոլոր աշխատանքները կատարվել են մի փոքր կազմակերպության մեջ, երբ 20-ական թվական, 2000 թվականների սկզբների Համիտին արը եկավ եմ ներկայ, տեսավ ինչ է կատարվել է, տեսած աշխատանքը եսավ, տեսավ մի 8 հոգով մի նվիրված անձեր ես գործն է կատարում, նա նայց ուսացա մի ինստիտուտի գործ, ինչպես է կարնուսած։ Դե արել եմ, երբ որ նեղությունը կաշունի, երբ որ որոշում էր, որ ինչի պետք կատարվի, անում եմ, բայց տեղ չունեին, որ այդ գործն ունի։ 2000 թվականին երբ պասանվելն ու Արմեն Կահանգիցյալ, Հակնազարյան Արմենը միացան և հիմնեցին է հայկական ճարտարապություն ուսանող հիմնար և կենտրոնի և հիմնադրամը, բարեբախտաբար Ազգային Գիտությունների Ակադեմիան տեղ հատկացրեց իր շենքերից մեկում, որպեսզի դա տեղ աշխատանքը տարվի տեղ։ Ցավոք դրանից ավել դեռ ուրիշ բան չեղավ, տարիներ սպասելուց հետո մեր նախկին նախագահ Արմեն Սարգսյանը ուղղորդի լավ կարճած ծանոթեր Արմենին խոստացավ, որ իր կառուցած Կոնդի մշակութային կենտրոնում է հարկը հատկացնի, դա չգիտեմ ինչ պատճառներով է կատարվեց։ Նրանից հետո խոստացավ մշակութային նախարարությունը քաղաքապետարանը, հասկացան, որ Մաշտոցի վրա Մատենադարանի մոտ չինք ու շենքի մեջ մեկ հարկ պետք է հատկացնեն 200-300 կառակուսինքի մեծ տարածքով, նա էլ երբ որ արդեն առաջարկում էին բանալի վերցրեք գնացեք նոր ուներս սկսելու, հետո հայտնվեց, որ ինչ-որ մեկը որոշել է դա ուրիշի, քանի որ ավելի գրավիչ երևի հաճախորդ էր նամել, նա իրանց օգուտի բերել, այսպեսով դա էլ չեղավ, հետո առաջարկեցին Ֆիրդուսի թաղամասի շրջանում ինչ-որ նոր ակարուս շենքեր կլինեին հին ոճապարտ, դրանցից մեկի մեջ որ առաջարկեցին, որ պիտի սեն մեկ հարկ հատկացնեն, նա էլ չեղավ, իսկ հետո այստեղ այս շրջմոտերը դպրոց կատարում Ալավյանից դուրս կարծեմ Արզումանյան փողոց է, այդ փողոցի վրա դպրոցի մեկ հարկը դատարկ էր ամբողջովին, այդ հատկային մեկ հարկի կեսը աստին կհատկացնենք ձեզ, որպեսի աշխատանք է տեղ շարունակել, շատ լավ հաջող էր, շատ ուրախացանք այդպեսի պետ բաներով, և երբ որ հասանք արդեն տեղը դրամատրելուն, աստի չէ երկարատև չէ, 20 տարով է դրամատրենք, շատ լավ 20 տարին էր ընդունելից էր, հետո այլ ասին ոչ, 10 տարով վարձակալության դրամատրենք, 10 տարով վարձակալության դարում էք պետի 70,000 դոլար ծախսեինք նոր օգտվելու վերականգնել այդ շենքը, և իհարկե դրամ դրամ չունեին։ Այդպեսով էլ մինչև այսօր մնում եք նույն տեղում ակադեմիայում, ժամանակավոր էր դա, բայց հույս ունենք օրերից մերում է դուք կգտնվի։ Ինչ որ է, այդ ինստիտուտը, որոնց ղեկավարներին Արմեն Հակազարյանը և վերջի տարիներին, ինչի 12 տարին Սամվել Կարապետյանը, որպեսի որ այս աշխատանքներն է տանում, նման աշխատանքներ է տանում, դեռևս տուն չունի։ Շատ չեմ ուզում երկարացնել խոսքս, միայն կարող եմ այս գրքի մասին վերջնական ասեմ, որ սա այս գիրքը մի փաստաթուղթ է, մի փաստաթուղթ է, որ ցույց է տալու անցյալում, այս շրջանում, ովքեր են ապրել, ինչ անուններ ունեն դերերը, ինչ են եղել և ինչ կան։ Հետևաբար ցույց է տալի անցյալի անցյալը, որ հայկական է և հույս ունենք, որ ապագայում է հայկական դեմ։ Շնորհակալություն։ Մանրադեպումների դաշտային հավաքագրումը դժվար և ժամանակատար աշխատանք է։ Սակայն շնորհիվ Սամվել Կարապետյանի Արցախ ունի այդ հարստությունը։ Մասնագետների առջև, թե ինչպիսի նոր հորիզոններ է բացում Արցախի մանրադեպումների գիրքը, հատկապես ազգագրագիտության տեսանկյունից խոսի պատմական գիտությունների տեկնացու
ազգանագետ Իգին Հրանուշ Խարաթյան։ Իհարկե ոչ միայն ազգագրագետների, բոլոր հումանիտար երկրաշարժությունների լեզվաբանների, պատմաբանների, քաղաքական պատմության, մշակութաբանների, նաև քաղաքագետների, տեղանունները իհարկե մշտապես հետազոտական խնդիր են, և այսօր խոսում ենք այն մասին, որ նույնիսկ պետք է պարտավորեցնել երկրներին իրենց տեղանունների բառարանները 50 տարի մեկ առնված ընդհարմացնեն մեկրո տեղանուններով, որովհետև տեղանունները միշտ զանազան պատճառներով ենթակա են փոփոխության. Քաղաքական պատճառներով, գաղափարական պատճառներով, նաև նոր առաջացողներով, նաև լեզուների ազդեցությամբ, և որպես կանոն տեղանունները, հատկապես միկրոտեղանունները միշտ գրում են մի քանի անուն, այնպես չի, որ մենք անուն են, և Սամվելի աշխատանքում դրանցից որոշները իրենց բազմազանության մեջ կան, և կարող են դրանք նույնիսկ տարբեր լեզուների անուններ լինել, բայց կարող են նույն լեզվի տարբեր անուններ լինել, պաշտոնական անվան կողքին լինում են ժողովրդական անուններ կամ հին անունները շարունակում են շրջանառվել կենդանի լեզվում, նորեր ավելի վարչական և այլն։ Ես հիմա տեղանունների մասին դասախոսություն չեմ անելու, բայց պետք է ասեմ, որ Արցախի դեպքում չափազանց բարձր գնահատելով և ընդհանրապես Սամվելի աշխատանքը, մասնավորապես նաև այս աշխատանքը, ես պետք է ասեմ, որ մենք ունենք այդ հնարավորությունը նաև դիտարկելու ընթացքը, մենք ունենք 19-րդ դարի կեսերին Սարգիս Ջալալյանը, մենք ունենք 19-րդ դարի վերջին Մակար Բարխուդարյանը, մենք ունենք մասնավորապես Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողնելուց հետո որոշմամբ կազմված նախագիծը, թե որ գյուղերը, որ սահմաններով պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի կազմում, դրանք հրատարակված են, և համեմատելով այսօրվա անուններ հետ կարող են տեսնել նաև էվալյուացիան։ Մենք ունենք բարեբախտաբար նաև Ստեփանակերտում կազմված կոմունիստների շրջանում կազմված տարբեր որոշումներ տեղանունների փոփոխությունների առաջարկներով հայացման կամ գաղափարայնացման, այդպես են առաջանում, օրինակ, Լենինավանը, այդպես են առաջանում շատկի սլավոնական կամ գաղափարական բոլշևիկյան անուններ, Կիրովի հետ կապված անունները։ Բոլոր դեպքերում ուզում եմ ասել Սամվելի, ես որ իմանայի այսպեսի շատ կարևոր աշխատանքեր է դարձել, ես դարձել կառաջարկեի վերնագրում որևէ ձևով գրել Արցախի մանրատեղանունները 20-րդ դարի վերջին 21-ի սկզբին, այսինքն այնպես չի, որ Արցախը, հենց այս միկրոտեղան Արցախը 2002-ին ընթացքում շատ տարբեր և ինքը և իր տարածքները շատ տարբեր անունները ունեցել։ Ես ուրախ եմ Տիկին Էմմայի այսօրվա ելույթով, և իր կոչից շատ ազդված եմ ազգագրագետներին շարունակել այս աշխատանքը, ուզում եմ ասել, որ ազգագրագետները այս կամ այն կերպ միշտ այդ աշխատանքի մեջ են, մենք ինչ նյութ էլ հավաքենք, մենք միշտ բախվում ենք նաև տեղանուններին։ 2 տարի առաջ մենք 8 հոգով հավաքում ենք Արցախում, մեկ ամիս աշխատում էինք Հյուսիսում հիմնականում, այն Մարտակերտում, որը նույնպես բոլշևիկյան անուններից էր, նաև Ասկերանում, Հյուսիսում էինք աշխատում։ Եվ ինչի մասին որ խոսում էինք, մենք գրանցում էինք, այ ես դաշտում եղավ, ես ինչ դեպքը հարցակվեցին, այ այն գետի ափին, ես ինչ բոլորի տակ, սրանք բոլորը միկրոտեղանուններ են, և իհարկե Սամվելի ահռելի աշխատանքում միշտ կգտան այդ պրոբլեմները, անհնար է նստել ու հավաքել ու ամբողջը դնել։ Բարեբախտաբար այս գրքում կան մեկավայրեր իրենց անուններով և իրենց դաշտերով շատ մանրամասն, և բնականաբար կան ոչ ենքան մանրամասն, որովհետև չի հանդիպել այդ բանասացը, չի պատմել, և ես իմ այս գիրքը ունեմ, և հենց երեկոյանից նստած որոշ բնակավայրերի իմ ձեռքի տակ եղած աղբյուրներից էջեր դրեցի, որ հետագայում հույս ունեմ, բոլորս ովքեր կունենանք այդ հնարավորությունը մանրամասնելու, ավելացնելու, վերահրատարակելու դեպքում արդեն ձեռքի տակ ունենանք ավելի լրացված, ավելի
ամբողջացած պատկեր, բայց կրկնում եմ, որ իսկապես շատ բացառիկ է, որ մենք հիմա ունենք 20-րդ դարի վերջի, 25-րդ դարի սկզբի կիրառվող պաշտոնական և կողքի նաև որոշ ոչ պաշտոնական անունները, և դրանք իհարկե որ հետազոտողների մեկնաբանությունների ծանոթագրությունների ու աշխատանքներում անշուշտ օգտագործեն, և եթե սա հնարավոր լիներ անել առհասարակ, նույնիսկ Հայաստանում մենք չունենք ավարտում, տարածքների ավարտում միկրոտեղանոմների քարտեզագրում և ներկայացում։ Իհարկե հասկանում եմ, որ Արցախը, որտեղ այստեղ նաև պատմական ուտիքն է, միայն Արցախը չի, վտանգված է և շատ ավելի շտապ էր հարկավոր այս աշխատանք սեղանին դնել, և չի բացառում, որ առաջիկայում այս տեղանուններում, այս ասում չի բացառում, որովհետև ես շատ հույս ունեմ, որ իրերի այս վիճակը պիտի փոխվի, բայց այն ամենայն չի բացառում, որ ներկայիս տեղանվանական լանդշաֆտը առաջիկայում կարող է լուրջ փոփոխությունների ենթարկվել։ Եվ 20 տարի հետո այս վավերական չնայած ուրիշ վավերական ու միջոցներ նույնպես կա, բայց համահավաք վավերականը սեղանի վրա հնարավորություն կտա, եթե պետք է կիրառական նշանակությամբ օգտագործել, իսկ վերլուծություններում անպայման օգտագործել։ Ես այս դահլիճում կուզենայի իսկապես իմ խոնարհումը շեշտել Սամվել Կարապետյանի ամբողջ արած գործին, բոլորս գիտենք, որ ինքը և շատախոս և լուր էր, այսինքն շատախոս էր այն դեպքերում, երբ որ ինքը կրկնում էր, որ այս կամեն խնդրում իր կարծիքը պետք է ասի, չէր լվում, չէր զսպում իրեն, և լուր էր, երբ որ պետք է աշխատանքի ընթացքին կսուս ու փուս անում էր գործ, և այդ գործերը մեզ այսօր շատ-շատ պետք են գալիս, ես հենց հիմա շատ ինտենսիվ օգտագործում եմ բուն աղբանքի տարածքի նրան կողմից հավաքված և հրատարակված արձանագրությունները, հիմնականում քարի արձանագրությունները, լինեն դրանք գերեզմաններ, լինեն դրանք վանքերի, մատողների, պատերի շնորհարական կամ այլ բնույթի նվիրատուական արձանագրություններ, և պետք է խոստովանեմ, ուրախությամբ խոստովանեմ, որ դրանք չափազանց ինձ հիմա օգնում են բազմաթիվ հարցերում։ Ես ինքս որոշել տարածքներում եղել եմ, մի երկու նկարել տվել եմ, և Սամվելը դրանք հրատարակել է, ի պատիվ իրեն ինչպես միշտ ես իմ համար չեմ ասում, բայց արձանագրելով, թե ունից է ստացել լուսանկարը, սա Սամվելի մասին խոսող կարևորագույն մարդ աշխատող էր, և այդ աշխատանքը ընդհանրապես որևէ մեկից կախում չուներ, ինքը անում էր իր գործը։ Շուտով իմ աշխուսով եմ իմ աշխատանքը դերատարակվի այդ դրան նվիրված, բայց ես երեկվանից այստեղ փորձում եմ նորից գտնել նյութեր, որոնք կարող են օգնել նույնպես այս իմ առաջկա աշխատանքին։ Այնպես որ ուզում եմ ասել պատիվ մեր լուր աշխատողին, ամուտ մեր իշխանություններին, որոնք լուր աշխատանքը չեն կարողանում ագնատել։ Տարածքը, այո, տարածքները միշտ խնդիր են, հենց այսօր կա առաջարկ պետական գույքի կարողանում Կոմիտեի կողմից մեզ տեղահանել, դեպորտացնել մեր ինստիտուտի տարածքից, հուսով որ դա չի իրականանա, բայց ես ուզում եմ ասել, այսպիսին են հարաբերությունները, այսպիսիք են իշխանությունները, պարոն Գալեջյանի պատմած այստեղից, իրենց ոդիսականի մասին շատերիս ոդիսականն է հաճախ լինում, բայց բոլոր դեպքերում ոչ մեկը ծավալ ձեռքերով չպետք է նստենք, և ես կարծում եմ, որ Սամվելը, որևէ գիտական միջավայրից շփացած մարդ չէր, կոչումներ չուներ, այսինքն ամեն ինչ ես կյանքում ենք ֆորմալացված է, որ ոչ թե աշխատանքն է գնահատվում, այլ այդ աշխատանքը արժևորող մարդի, ովքեր կարժևորեն, դա կարող է բոլորովին տարբեր հարց լինել։ Ես կարծում եմ, որ Սամվելի նկատմամբ մեծ համակրանքը արտացած է ոչ միայն իրանձից, այլ իր առկա և բոլորիս խիստ անհրաժեշտ հրապարակումներից։
Եվ վստահ եմ, մեկ տարի հետո, որ հավաքվում որևէ առիթով մեծ կամ փոքր խմբով, բոլորս կամ շատերս արդեն օգտագործած ենք լինելու այս նոր աշխատանքը, շնորհակալություն։ Սամվել Կարապետյանի արցախցիների շուրթերից հավաքագրած տեղանուններից շատերը հիշատակվում են նաև միջնադարյան վիմագրերում և տարբեր վավերագրերում։ Դա ևս մի վկայություն է, որ հազարավոր տարիներ նույն մանրատեղանունը, նույն ձևով արտաբերող արցախցին դարեր ի վեր սերնդե սերունդ ապրել է մայրենի հողում և հետևաբար բնիկ է, իսկ որ նրա ոչ նյութական մշակույթի այս հատվածը համամարտկային արժեք։ Հրավիրում եմ Արցախի ՀՀ-ում Արցախի ներկայացուցիչ ղեկավարի տեղակալ պարոն Աշոտ Մելյանին։ Բարևձեզ, ինձ համար մեծ պատիվ է ստեղ գտնվելու, շնորհակալություն հրավիրի համար։ Արդեն խոսվեց բացառիկ անձի մասին, երևույթի մասին, որը հենց Սամվել Կարապետյանն է, խոսվեց իր աշխատանքների մասին, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց և կազմակերպություններին, որոնց շնորհիվ այս աշխատությունը լույս է տեսել։ Ես ուզում եմ մի բան ասել, ավելացնել ասացին, որ սա ոչ միայն պատմագրական, բանասիրական և այլ առումներով գիտական գործ է, ես արժեքավորում եմ նաև իր այսպես ասած քաղաքական նշանակությունը։ Մեր այս նորագույն պատմության այս ժամանակահատվածում շատ կարևոր է և նույնիսկ ունիկալ գիտք է սա աշխատանքը, որը պետք է օգտագործվի նաև հայտնի պատճառներով, քանի որ մեր թշնամին զբաղվում է նաև նրանով, որ ցանկանում է ուղղակի ճնջել պատմությունը, մոռացության մատնել ընդհանրապես, ոչ միայն արցախահայությունը, այլ ընդհանրապես հայ ժողովրդին, տիրանալ կամ կոտրել ջարդել կամ տիրանալ նրան, որ իրան ընդհանրապես չէ պատկանում և չէ պատկանի։ Եվ շնորհավորում եմ ամբողջ հայ ժողովրդին, գիտնական կրնին ուղղակի քաղաքացիներին, որ այս աշխատությունը մենք ունենք մեր ձեռքի տակ։ Բոլորը պետք է կարդան, ոչ միայն պակպակ մասնագետները, այնպես յուրաքանչյուր անձ, հայկ անձ, շատ կարևոր է սա, իմանալ, մոռացության չտալ և շնորհակալություն ձեզ, որ հավաքվեցիք այսօր և ձեզ հետ։ Հոգևոր հայրենիք ամսաթերթ հունիս 2004 թվական։ Այստեղ Սամվել Կարապետյանի առաջին հրապարակումն է Արցախի մանրատեղանունները գրքի շուտապույտ հրատարակման մասին։ Այսօր անցել է 18 տարի և ես խորին շնորհակալությունս եմ հայտնում բոլոր նրանց, որոնց շնորհիվ հնարավոր եղավ հրատարակել Սամվել Կարապետյանի արդեն 18 տարի անդիպ այս բացառիկ աշխատությունը։ Հանգչիր խաղաղության, սիրելի ուսուցիչ, կոտաշած քարերը գետնին չեն մնալու։ Շնորհակալ եմ բոլորին։